Լուրջ քաղաքական քննարկումներ տեղի չունեցան խորհրդարանական պետության հարիր եւ եվրո նկարագրով քաղաքական գործչի մուտքը, ես այդպես եմ համարում, չնշանավորվեց։ Այս հանդիպումների ընթացքում ինչ որ շեշտադրումներ եղան, այն որ թեմաների անդրադարձ եղա, մոտեցումները որոշակի պարզարձան եւ երկել ազգային ժողովում մոտեցումները, հա, ցույց տես, թե այս կամ այն հարցին կապված ինչպես է վերաբերվում ձեր տպավորությունը։ Ես կարծում եմ, որ եւ հարցեր առաջ եկան ձեր մոտ, եւ հատկապես որ հարցերի հետ կապված, քաղաքացիության, Լեռնային Ղարաբաղի բանակցային պրոցեսում, որ ինքը պիտի նստի վարի կամ վարչապետ, այստեղ էլ ինչ որ հարցեր կան, տնտեսության, արտաքին քաղաքական, չգիտեմ, որ ուղղությամբ ձեր մոտ հարցեր մնա, բաց հարցեր մնա։ Տիգին Թոմասյան, մեծամտորեն ես դա կարող եմ, կանխատեսելի էր, որ այսպես է լինելու, թափթփվածությունը գլխավոր առանձնահատկությունն է այսօրվա քաղաքական վերնախավի, պլանավորված չի, թվում է, թե հենց ընթացքում, այսպես ընթացքում այդ ճանապարհին ասում են, ով կա, հա, Արմեն Սարգսյանին, որտեղ է, գտեք, բերեք, տեսեք թղթերը, սարքեք, ձևակերպեք, չեն հասցնում, մարդը պետք է պատրաստվեր դրան, նրա փաստաթղթերը պետք է իհարկե անվիճելի լինեին, դրա մասին ընդհանրապես չպետք է խոսվել, ոնց կար, մանդատային հանձնաժողովը, մենք հոկտեմբերի պիոներ կոմսոմոլ այդպեսի բաներ ենք անցել, մանդատային հանձնաժողովը նախորդ քննում էին, քո փաստաթղթերը համապատասխանում են, դու կարող ես զինվորական ինձ ասում են, դու կարող ես զինվորական դառնալ, ասում եմ, այո, իմ նախնիներից, այ հենց որ նախնիներից զինվորական են, ուրեմն դու չես կարող դառնալ, ցակավորական բանակի զինվորականի տորը եկել, ուզում ես կարմիր բամբորագյուղացական բանակում զինվորական դառնալ, ասում են, չի լինի, վերջ։ Ես ուզում եմ ասել, որ այդ վարչարարության մակարդակն է դա, ու հարցում են ինչու մասին, ու անձնական, ես չգիտեմ ուր են գնացել, դրանք պետք է աշխատակազմը, այդ հարցերը պետք է լուծած լինել, տեղեկանք, որ համապատասխանում է, ու դրան պետք է հարցնեն մեր հարաբերությունները ՆԱՏՕ-ի հետ այսօրվա հենց երեք տեղի ունեցած Վլադիմիր Պուտինի հայտնի, կարծում եմ, թափանցիկ, ակնհայտ հայտարարությունը, որ մենք ունենք հատուկ ռումբեր, կասետային ռումբեր ունենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ի վիճակի չի կանխելու այդ հարվածը, մենք կարող ենք ոչնչացնել Միացյալ Նահանգները, մի կույտ մոխիր դարձնել Միացյալ Նահանգները, մենք էլ չենք հարցնում, բա գլենդելի հայերը, չէ, այդ մերն է, չէ, այդ ռումբը մերն էլ է, մենք ՕԴԿԲ-ից ենք, չէ, մենք Մաքսային միությունից և Եվրազական միությունից ենք, մենք ռմբակոծելու ենք Փարիզի հայությանը, մենք ռմբակոծելու ենք Մաքսելի հայությանը, այսինքն դա պետք է քննվեր, օրակարգը դա էր, մենք միանում ենք, թե մենք հայտարարում ենք, որ մենք չենք մասնակցելու պատերազմներին, ոչ ՆԱՏՕ-ի դեմ, ոչ էլ ՕԴԿԲ-ի դեմ, մենք չմիացած երկիր ենք մեզ հայտարարում, այսինքն մեր քաղաքը, նույնիսկ եթե դա չանցնեն, պատկասում են մի 20-30 պատգամավոր, 25%-ը, 30%-ը ազգային ժողովում հարց է բարձրացնում, ասում, մենք չենք կարող մեր հայրենակիցներին ռմբակոծել, մենք դեմ ենք, որ մեր մատենադարանը ռմբակոծվի, Սուրբ Էջմիածինը ռմբակոծվի, ուրեմն մենք խաղաղության կոչ ենք անում, և մեր դաշնակից, ստրատեգիական դաշնակից Ռուսաստանին, և մեր ստրատեգական սպոնսոր Ամերիկայի Միացյալ Նահանգներին, ասում ենք, որ մի կրվեք, մի կրվեք, խաղաղություն, խաղաղություն, ես կարծում եմ, որ ունենք, դա պետք է քննվեր, ոչ թե դուք որ թվին եք այս կազմակերպությունում աշխատավարձ ստացել, աշխատավարձ ցուցակում ասում է, դուք կաք, մենք տեսել ենք, դուք ընդ ռոճիկ եք ստանում կամ ընդհակառակը ռոճիկ եք բաժանում, ես այդ իմաստով դժգոհ եմ։ Նույն հարցի կապակցությամբ, համաձայն լինելով պարոն Արշակյանի այն դիտարկմանը, որ այո թատրոն էր, այո պատգամավորված, և այո շատ կարգին, մաքուր ձեռքերով, մաքուր անցյալով մեկներ ընտրվել, թեկուզ փնթի հափշտակ, առանց փաստաթղթերի հետ ճշտելու, արդյոք ամեն ինչ համապատասխանում է թե ոչ, բայց իմ ուրեմն մտահոգությունները մի քիչ ավելի այլ են, կապված նրա լեգիտիմության հետ, ոչ միայն
Հայաստանի, միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի 6 տարի լինելու հետ կապված, այլ մինչ այդ, ես խորը մտահոգություն ունեմ, որ այդ բարի իմիջը, ես չգիտեմ, պարոն Սարգսյան Արմենը, միգուցե իր կյանքի պատմության համար մի էջ է ուզում ավելացնել, փառահեղ, հրաշալի կլինի, ողջունելի կլինի, որ դա ստացվի, ինչպես ինքն է մտածում, բայց ես իհարկե մտահոգություն ունեմ, եւ ոչ միայն ես, մեր կուսակցությունը, եւ իր հետ հանդիպմանը մենք դրա մասին ասել ենք։ Եվ ինչ պատասխան են։ Ինչ մտահոգություններ են։ Նախ, առաջինը, սա նաեւ իմ խորը համոզումն է, որ ոչ լեգիտիմ չընտրված ուժի երաշխավորած մեկն է ինքը, եւ մենք դարը փորձ ունենք մեր այսօրվա վարչապետի, որին նույնպես ոգևորությամբ, ամենայն դեպս ազգաբնակչության մի զգալի հատվածը մեծ ոգևորությամբ ընդունեց, մտածելով, որ հնարավոր է, որ այս մեկը փոփոխություններ կարողանա իրականացնել, բայց եղավ այն, ինչ եղավ, որովհետև նույնիսկ մեծ ցանկության դեպքում նա չէր կարող համակարգից դուրս գործողություններ անել։ Հիմա, եթե խոսքը դնում է Արմեն Սարգսյանի մասին, ուրեմն նորից ասեմ, երաշխավորողը ոչ լեգիտիմ ուժ, որ առնվազն երկու ընտրաշրջան չի ընտրվել, այլ կեղծ ընտրությունների արդյունքում է հայտնվել խորհրդարանում և նաև իրենց նախագահը, և նույն խորհրդարանն է ձայների մեծամասնությամբ ՀՀԿ-ն է տալու իրեն ձայն, հա, ստացվում է, որ այսպես թե այնպես, ուզի թե չուզի, մարդը ունի արդեն լեգիտիմ նախագահ լինելու խնդիր։ Բայց սա մի կողմ, ինչ կարող է անել պարոն Սարգսյանը։ Ես մի քանի օր անընդհատ կարդացի մեր նոր սահմանադրությունը, բարեփոխված, չակերտավոր, և չտեսա մի բան, որ կարող է պարոն Սարգսյանը ուղղակի փոխել մեր երկրում։ Օրինակ կարող է նստել Բանակցային սեղանի շուրջ ինքը նստի, դրանից ավելի կարևոր բան գոնե այս փուլում չկա։ Եթե օրենքները վավերացնելու նույնիսկ մասում, եթե ինքը ուղարկում է սահմանադրական դատարան եւ այս սահմանադրական դատարան կամ չի կամ մերժում է կամ բողոքի ուղարկված ժամկետից դուրս է լինում, ազգային ժողովը վավերացնում է օրենքը, այսինքն որևէ լծակ, որևէ լիազորություն, այնպիսի լիազորություն, որը կպայքարի ենթադրենք, օրինակ հենց նույն սահմանադրական դատարանի վճիռների դեմ, որոնք շատ հաճախ եղել են ոչ սահմանադրական, նույն Մկուչյանի վրա ի՞նչ ազդեցություն, նույն պայմանական Մկուչյանի ի՞նչ ազդեցություն կարող է ինքը ունենալ, չէ՞ որ ամեն ինչ սկսվում եւ ավարտվում է մեզ մոտ ընտրություններով, եւ եթե ընտրությունը վավերացնում է կենտրոնական ընտրական հանձնաժողովը եւ միլիոն դեպք բերում ես եւ նա ասում է այդ ուրեմն բաները չեն ազդել ընտրական ընտրության արդյունքի վրա, ինչ կարող է անել նախագահը, կամ ինչ կարող է նա անել դատական համակարգի վրա, ինչպիսի ազդեցություն պիտի կարողանա ունենալ, որպիսի արդար դատարան ունենանք, ես չգտա սահմանադրության մեջ այդպիսի ուրեմն լիազորություններ, որ ունի ընտրվելիք նախագահը Արմեն Սարգսյանը, որը հավանաբար արդեն ընտրվել է այս պահին, ինչ կարող է նա անել, օրինակ, ինչպես պիտի, որ գործիքներով